Բայց տեսեք ներողություն, շարունակություն հարցի իշխանությունը եւ կոնկրետ օրինակ երկու օր առաջ Եփադրություն ազգային ժողովի նախագահ որ տալիս դիմադրիներին գոնե իր խոսքանան դեպքում ինչքան հասկանալի էր ուղղված իր խորհրդարանական ընդդիմության ակտիվորեն պատրաստվել է 2031 թվականի ընտրություններին, որովհետև իշխանությունը վստահ է, որ ինքը 2026 թվականի ընտրություններում հաղթում է։ Շատ ժամանակ նաև տարբեր քաղաքագետների վերլուծաբանների կողմից հնչում են տեսակետներ, որ ընդդիմությունը պետք է մեկ միասնական ճակատով հանդես գա, որովհետև գոնե այդ պարագայում հնարավոր կլինի Նիկոլ Փաշինյանը հաղթի։ Դուք հավանական համարում եք, որ ամբիցիաները նախագահները մի կողմ կդնեն եւ ի վերջո տեղի կունենա այդ միավորումը, ինչը կարող է հանգեցնել իշխանապահության։ Նախ միավորումը պետք է լինի առաջերտին գաղափարի շուրջ եւ նայած ում որ մարդկանց հետ։ Եթե այդ գաղափարի առումով դուք միասնական եք եւ կան այդ մարդիկ միանշանակ կարող լինի միավորում։ Ուղղակի Չէ, Նիկոլ Փաշինյանի հեռացումը չի կարող գաղափար լինի։ Նիկոլ Փաշինյանի հեռացումը առաջնահերթություն է մեր համար, բայց գաղափար չի։ Գաղափարը բազմաթիվ այլ ազգային գաղափարախոսություն, մեր նպատակներ, մեր երազանքներ, Նիկոլ Փաշինյանի հեռացումը չի կարող լինի գաղափարական։ Այդ ուղղակի process է, որ մի հատ խոչընդոտ է պետությանը զարգացմանը խոչընդոտող, պետությանը վնասող, պետությանը կործանման տանող մի մարդ է, մի խումբ է, եւ չի կարող դա գաղափար դառնա։ Կարող լինի միջանկյալ փուլ բազմիցս առաջարկվել է այդ process-ը, որ միջանկյալ փուլ անենք, հետո նորից գաղափարական բաժանվենք, հասկանանք ժողովրդում է ընտրում։ Իսկ Ալեն Սիմոնի հայտարարածով 31 թվին ինչ-որ քաղաքական տեխնոլոգիա, ինքնավստահություն են ցույց տալիս, բայց կապրենք կտեսնենք։ Այդ նույն ոճի մեջ կարամ ես շատ տարբեր հայտարարություններ անեմ, քենք համեստ գտնվում այդքանով, որովհետև իրավիճակը ցույց կտա։ Այդ ոնց որ օլիմպիադայից առաջ 1 տարի առաջ ասում ես կամ 8 ամիս առաջ հաստատ ես եմ հաղթելու։ Հավանականություն կա այնքանով, որ ինքը իշխանություն է բնականաբար։ Այդքանով իրենց ուժը շատ ավելի շատ է, ավելի ճանաչված է։ Բայց բազմաթիվ օլիմպիական խաղերում, բազմաթիվ մրցաձևերում գիտեք, որ միշտ փոփոխվում են չեմպիոնները, միշտ ուրիշ կգա մրցավազքը, կգա այդ ընթացքը եւ կհասկանանք։ Եվ հիմիկվա ասելով չի որոշվելու, թե վաղը չեմ այսօր ինչպես է լինելու։